하는 것, 예보트고 예보 구이스고 아멘. Es wäre schön, dass man die Kovassanz hat, weil man geschaut, Kitschenk, Gänzagaware zu Ritzkosten. Wo ich selber was als Christoniagang, Gänzagitz, haben wir ja Tschenk Karlsson, wo ich schaut, da gehe ich hätte Wank nicht umgenommen. Aber das so wurde auch kein Bahn nicht, aber habe ich das auch nicht, bitte an den Teran um ihn. Der Turm ist Bogor Mutsunani. Amen. Ուզում եմ այսօր Եփեսացի 4-րդ գլուխը իրար հետ սերտենք, տեսնենք, թե Աստված մեզ հետ ինչ կխոսի, մեր սրտի հետ, մեր կյանքի հետ։ Ես շատ եմ փափագում և աղոթում, որ մտքից մեր գիտելիքը տեղափոխվի սիրտը, որովհետև սիրտը կատարող, գործադրող, կյանքի կոչող բան է, այսինքն եթե սրտովդ դրա համար Աստվածաշունչը շատ ուրիշ բաներ է ասում, ասում է սրտով պետք է հավատաս, այսինքն մտային հավատը միտքը էլի հավատում ես, որ Աստված կա, Աստծո խոսքն ասում է դևերն էլ հավատում են, որ Աստված կա, դևերը սարսափում են Աստծուց, իրանց հեչ օգուտ չի անում, մեզ այս բանի մեջ ժիրը ունենք, Տերը թող մեզ օգնի, ամեն։ Ուստի աղաչում եմ ձեզ ես տիրոջս համար բանտարկյալս, Եփեսացի 4-րդ գլուխն է, որ դուք այնպես քայլեք, ինչպես վայել է այն կոչմանը, որի մեջ կանչվեցիք։ Ես շատ կարևոր է, որ մեր կոչումը մենք բոլորս զգանք, գիտակցենք և կոչման համապատասխան կյանք ունենանք։ Մենք 10-րդ դպրոց, 10-րդ դասարան ավարտելու տեղը մեր սերունդը 11-րդ դասարան ավարտեց, մեզից հետո մեկն էլ 11 ավարտեց և վերջացրեցին, ասին սխալվել ենք, փոխեցին 10-րդ, այսինքն այդ ժամանակ շատ սովետին քննադատում էին, ասում էին, անասումներ չկար, վրեն փորձեիք, հետո մարդկանց, շատ գեշ բաներ էին անում, բայց հետաքրքիր ինչ էր, որ մենք գնում էինք այդ մի քանի օրը, այս հայելեկտրո կոչված գործարանը, զինվորական գործարաներ աշխատելու։ Մի օր, որ դուրս էինք գալիս գործից, մի հատ մարդ խմած ընկած էր այդ ցեխերի մեջ կողքը ճանապարհի։ Հայերեն ասած հարբած էր։ Այս մարդը սովորական մարդ էր, բայց ինչ գեշ կլներ, երբ որ տնորենը էր, ինչքան գեշ կլներ, որ ղեկավարներից որև է մեկը էր, խայտարակություն էր։ Այսօր Սուրբ Պողոսը Եփեսացիների ասում է, դուք ընթացք ունեք ապրելու, և այդ ընթացքը որպես քրիստոնյա գնում եք, դուք այնպես ապրեք, ինչպես բայել է այն կոչմանը, որը դուք ունեք, ինչ կոչում ունեմ ես, ես Աստծո ծառ եմ, ես Քրիստոսի արյունով որդեգրված Աստծո մի սավակ եմ, ուրեմն Աստծո նման ապրեք, նայեք Հիսուսի կյանքը, շատ հեռու չգնանք, մեր տիրոջ կյանքը, մարդիկ հատուկ հարցեր էին տալի, որ վրեն մահանապրն էին, մի սխալ բան ասել, այսօր հեշ պետք էլ չի մեզ հարցտան, այնքան սխալներ ենք անում մեղա Աստծո։ Ուրեմն մեր ընթացքը, մեր ապրված կյանքը, թե տան մեջ, ընտանիքի մեջ, թե դրսում, թե շրջապատում, փողոցում և այլն, պիտի լինի այն կոչմանը համապատասխան մի կյանք, որով Աստված մեզ ընդունում է։ Եվ ասում է, բանը շատ հետաքրքիրը, ինչ է այդ դրանից բխում։ Դրանից բխումա երկրորդ տունը, ամենայն խոնարությամբ, հեզությամբ, համբերատարությամբ, սիրով, իրար հանդուրժելով։
Ինչ է մեզ տալու խոնարհությունը ու հեզությունը։ Սա տալու է մեզ, որ մենք շարունակ Աստծո շնորհները ընդունենք։ Աստված մեզ շնոր է տվել, մենք իր զավակներն ենք, Փառք Տիրոջը, բայց Աստված մեզ պատմում է, որ հավիտենական ուխտի արյունով մենք շնորը շնորի վրա ենք ստանում, Աստված ուզում է էլի շնոր տա։ Ուրեմն այս բաները մեր հետ կարող են կյանքի կոչել, եթե խոնարհությամբ և հեզությամբ քայլենք։ Աստված խոնարհների շնոր է տալիս, բայց ամբարտավաններին ու հպարտներին հակառակ է։ Ուրեմն եթե ես հպարտ կամ ամբարտավան մի կեցվածք եմ ընդունում, բնականից իմ վրա եմ բերում Աստծո զայրույթը և չեմ կարող այլևս շնոր ընդունել, ընդհակառակը իմ ունեցած շնորը կկորցնեմ։ Ինչ է համբերատարությունը։ Օրինակ, երբ որ դու մեկի հետ խոսում ես, այդ մարդը ուրիշ կարծիք ունի ստեղծված իրավիճակների մասին։ Հա, թող այդ մարդն էլ այդ կարծիքն ունենա, մի հարցակվի վրա կոկորդից բռնի, համբերատար եղի։ Կարող է իր տեսանկյունի մեջ ինքն էլ ինչ-որ տեղ իրավացի է, և սա կոչվում է քրիստոնեական համբերատարություն։ Հաջորդը՝ հանդուրժել իրար։ Մենք այս սովետի բարդույթը, որ մենք կրում ենք, ինչ է, սաղս միլիցա է, սաղիս թողես իրար կդատենք, իրար կամպատվենք, այսի սովետի ամենավատ հատկություններ։ Մեր գյուղում ժողով է առնում, ես շատ նուրջ բան է, եթե կարանանք լսենք, այդ ժողովի մեջ որոշում են, թե ես ինչ մարդում ինչ պատիշտ է, ժողովն այդ մարդում չի ճանաչում, ասում են այդ մարդը ով է, ասում են գիտեք ինքը հայտնի զորավար է, սովետական միության մարշալ է, ես է, հա ինչ արել, հիմա ժողովրդին դավաճանել է, հիմա դի այդ ժողովուրդը, որ այդ մարդում հեշտ չեն ճանաչում, պտի որոշում կայացնեն, ինչ անեն այդ մարդում։ Շատ են խոսում, վերջը որոշում են կայացնում։ Մենք եկեք սրան 24 ժամ անընդհատ գնդակահարենք, ուրեմն դնեն դր-դր-դր 24 ժամ, բայց հետևից խիստ նկատողություն անենք։ Այս ուղեղը, այս ցույց է տալի, որ սրանք Աստծո հետ կապ չունեցող խալխ են, ժողովուրդ են կամ տարբեր տեսակի մարդիկ են։ Այստեղ հանդուրժողականություն չկա, մարդուն չեն ճանաչում, չգիտեն ինչ արել, չգիտեն ով է, և այդ մարդուն մենք դատում ենք անխնա անընդհատ գնդակահարելով։ Լավ է, որ այդ ժողովում Ռուսաստանից կամ Երևանի կենտկոմից մարդ առնում, ասում է ժողովուրդ, գնդակահարել է, անընդհատ չի լնում, յանի 24 ժամ ոնց գնդակահարենք, եկեք գրենք գնդակահարել, սա համաձայնվում էր այդ հանճարեղ որոշումին։ Ուրեմն ես հանդուրժողականությունը քրիստոնեական կյանքի հայելին է, եթե մենք հանդուրժող մի կյանք ենք ունենում, փաստում ենք, որ մենք ուրիշ մի մարդ ենք, մենք Աստծո ներկայացուցիչն ենք, մենք Աստծո զավակ ենք, մենք Աստծո զավակ լինելու կոչումը ունենք, և այդ կոչումը պաշտպանելու մեջ ենք։ Հաջորդ սկզբունքը, երեք սկզբունքներ են, որ առաջարկում է Եփեսացիս ուղերձին Սուրբ Պողոսը, ասում է ձեր միտքը թող նորոգվի։ Անցյալ օրը կարդում էի դաստիարակության մասին մի հոդված, այս հոդվածը գրողը ուզում եմ այդ հոդվածը տպենք, բաժանենք, որ դուք կարդաք, ինչպես դաստիարակել երեխեքին։ Սրանց ուղեղը այս դրսի մարդկանց, այս ֆրանսիացի բան շատ ուրիշ ձևի աշխատում, ուրիշ ձևի հայերեն թարգմանեմ, ասում է քրիստոնյա վայելը աշխատում։ Եթե մենք մեր կյանքը քննենք, մեր կյանքի ամեն հանգուցալուծման մեջ մենք ընտրության իրավունք ունենք,
Աստված մեզ չի բռնանում։ Կան արարածներ, որ բռնանում են, օրինակ հրեշտակներին ինքը բռնանում է, հրամայում է վերջ, այդ հրեշտակը պետք է իր գործը անի։ Բայց քրիստոնյան Աստծո զավակը ամեն օր բազում ընտրությունների իրավունք ունի, կարա ընտրի բարին ու չարը, կարա ընտրի լավն ու վատը։ Եվ Աստված մեզ հետաքրքիր բան ասում, ասում է շատ ու շատիր եղեք, ձեր միտքը նորոգվի, նորոգվի բարգավաճի, բարիով զարգանա, աստիճանական մի զարգացում ապրի միտքդ, որ Քրիստոսով բովանդակվի։ Օրինակ ես Պողոս առաքյալը իր մտքի զարգացումը ինչ էր ասում։ Ես ասում եմ այլևս Քրիստոսի միտք ունեմ։ Ինքը ապրում էր Քրիստոսով, ընդանում էր Քրիստոսով, եւ քրիստոնեական մտածողությունը իր համար հասարակ մի բան էր։ Տերը մեզ մտքով նորոգվելու շնորհ պարգի։ Եվ սա ասում է, որ մեր հագուստը անկախ դրանից ինչ ենք հագել, թողնի Տերը, Քրիստոսը հագեք ձեր վրա։ Մարդիկ, որ նայեն ինձ, ասել, «Էս մարդը չգիտենք ով է, բայց քրիստոնյա է»։ Էս մարդը մի քիչ ուրիշ է։ Էս մարդը տարբերվում է մետրոն նստած մնացած մարդկանցից։ Հաջորդը կենցաղավարական մի քանի կետեր են, շատ եմ ուզում իրար հետ այսօր անցնենք դրանց վրայից։ Սատությունը դեն կծեք, ոյ քրիստոն, ամեն մարդ ճշմարտությունը թող խոսի իր դրացու հետ, որովհետև մենք մեկ-մեկու անդամներ ենք։ Պատկերացրեք, ես Վարդանին խափում եմ, սուտ եմ ասում, ես Քրիստոսի մարմնի մի մաս եմ, Վարդանը մի մաս է, այդրանց արանքը դնում եմ իմ սուտը, այսինքն մարմինը չի կարա մարմինը լինի։ Ես ուզում եմ մի քաղցկեղի մասին պատմություն պատմեմ, օրինակ ինչ է քաղցկեղը։ Ամեն բջիջ մի գործ անում, երբ որ բջիջները սկսում են իրար նմանվել, առաջանում է մարդու մեջ քաղցկեղ։ Քաղցկեղ ինչ է, բոլոր բջիջները նույնն են անում։ Պողոս առաքյալը ասում է, եթե ամբողջ մարմինը վերան լներ, բա ուր կմնա ականջը, լսելիքը։ Ես Չուկոտկայում եմ, ծառայում, մի հատ ձուկ կար, սրան հենց բռնում էին, քցում էին, կամ բռնում տանում տուն կախում, չորացնում էին, վրեն լանք էին քսում, շատ հետաքրքիր ձուկ էր, այսքան ձուկ էր, ամբողջ ձուկը մար բերան էր, ասես բերան, բերան ասես հավաքվում էր, դառնում պոչ, ամբողջ ձուկը, այսինքն մարմնի ներդաշնակություն, հավասարաչափություն չուներ։ Երբ որ մենք կողքինից խափում ենք դրացուն, մենք ցույց ենք տալիս, որ նույն մարմնի անդամը չենք, մենք բաժանում ենք առաջ բերում Քրիստոսի մարմնի մեջ, Տերը թող մեզ ողորմություն անի։ Հաջորդը շատ հետաքրքիր է, ասում է դողդողացեք ու մեղք մի գործեք։ Երբ որ դու պետք է մեղք գործես, շատ պիտի վախենաս Աստծոց։ Մեր երեխեքը, որ տանը փոքր էին, այդ շտեպսելի անցքերը փակելու պլաստմասե գործիքներ էին, դնում էին, որ չհանեն, վախենում էին, ոչ թե մենակ մենք էինք զգուշանում, հապա նաև ուրիշները, ու ջուրները, որ խելքները չէր հասնում, և բնականից նրանք ձգտում էին այդտեղ մտցնել իրենց ձեռքերը, որպեսի դժվարությունները։ Հաջորդ բանը կենցաղավարական, հասարակ կենցաղում, դպրոց կլնի, համալսարան կլնի, աշխատատեղ կլնի, ընտանիք կլնի, ասում է սատանային տեղ մի տվեք։ Ոմանք մեզ ասում են, գիտես,
Էդի մի քանի տարի առաջ, մի 100-200 տարի առաջ սատանա կար, հիմա սատանա չկա։ Մենք էլ ասենք, բա այդ 100 տարի առաջվա սատանեն ուր է գնացել։ Ես ես անկեղծ մի խոստովանություն անեմ, եթե սատանա չկա, այսքան մեղքը որտեղից։ Անցյալ օրը մի հատ վարդապետի քարոզ եմ կարդում, ասում է սատանայի մեղքի շատանալու ամենալավ ապացույցը սուտն է։ Նայեք, ցանկացած թերթ բացեք, ցանկացած ռադիոհաղորդում, հեռուստատեսային, ինքան սատեր են ասում, մնում է զարմացած։ Էս ինչը ղեկավարը հանդիպել է Էլենջ ղեկը, եթե չեն հանդիպել, ինչ այրած տունը սուրջ չկար խմելու, հավաքվել են սուրջ խմելու, սուտի բաներ, ինչ խոսեցին, ինչ որոշեցին, ոչ մի բան չես իմանա։ Այսօր սուտը այնքան գերակա է, որ գնացել են, որ հնագետները կամ պատմաբանները քահանաների, մահացած քահանաներին չեն կարում հաշվեն, որտեվ քահանաների գործը, որ կազմել են, քահանայությունը հանել են, դրել են, լրտես, էս ինչ երկրի լրտես, էն ինչ լրտի եթե, չեն էլ գրել, որ այս մարդը իր գործնեությամբ քահանա եղել։ Այսինքն սուտը և կեղծիքը ինքան շատ են, որ էլ չասաս։ Մենք երբ որ գիտակցաբար մեղք ենք գործում, մենք սատանային մեր սրտի մեջ տեղ ենք տալիս։ Մենք հավատում ենք, որ երբ որ մենք Քրիստոսին ընդունեցինք, Քրիստոսի արյունով գմվեցինք, այսինքն իմ ու այս աշխարհի մեջ, իմ ու մեղքի արանքում, իմ և սատանայի արանքում կա Քրիստոսի արյունը։ Եվ ես, երբ որ ես գմվել եմ Քրիստոսի արյունով, ես Քրիստոսի սեփականությունն եմ։ Երբ որ ես գիտակցաբար չարի հետ ինչ-որ գործեր եմ բռնում, մեղքի հետ նստում, մտածում եմ, ասում եմ, ես ես սուտը կասեմ, հետո կգնամ մեղա կգամ, հաղորդություն ստանալուց առաջ էլ մեղա կգամ ու Աստված կների, ես սատանային տեղ եմ տալիս, ես մեղքերի տեսակները չեն ներվում, որովհետև մեղքի խոստովանության մեջ, մեղքերի թողության մեջ ամենակարևորը զղջումն է, և ես պատմությունների մեջ զղջումը տեղ չունի։ Եթե անկեղծ մեր սրտով զղջանք, անկեղծ մեր սրտով հավատանք Հիսուսին, անկեղծ խոստովանենք, անշուշտ Քրիստոսը պիտի մեզ ների։ Ուրեմն սիրելիներ, մարդ ենք, սխալներ ենք անում, Աստված թող անկեղծ խոստովանելու շնորհքը տա, որպեսզի ներողություն գտնենք, ներում գտնենք, ողորմություն գտնենք Աստծուն։ Շատ հետաքրքիր է Եփեսացիս հավատը, նայեք, ում է գրում այս բանը Պողոսը։ Սուրբ Պողոսը այս ուղերձը գրել է անկեղծ քրիստոնյաներին, և այս ուղերձը կարդում էին իր հրահանգով եկեղեցիների մեջ։ Եվ եկեղեցու հավատացյալներին ինչ է ասում, ով գողանում էր, թո այլևս չգողանա։ Պաստոր են մարդիկ, քրիստոնյա անուն ունեին և գողանում էին։ Ասում է, էսի շատ լավ բան չի, ընդհանրապես վատ բանա, թող դադարեցնի այդ գողությունը, որովհետև Աստծո երկնառակ օրհնությունը մեր վրա քչանում, պարապ դատարկ դառնում։ Իր ձեռքերով աշխատի բարին գործի, որպեսի կարողանա կարիք ունեցողին տալ։ Շատ լուրջ հարց է այս բանը, ես չգիտեմ հիմա մեր մեջ Եփեսոսի եկեղեցու քրիստոնյաների մեջ մարդիկ կային, որ գողություն են անում։ Եթե մեր մեջ կան այսպիսի մարդիկ, թող սրանք ապաշխարեն, դարձի գան, սրբվեն, մաքրվեն և դադարեն այս մեղքը գործելուց, Տերը թող մեզ ողորմություն անի։ Ես նեց շատ վատ տպավորություն ունեմ մեր ժողովրդից այս հետ կոմունիզմի շրջանի։ Ամբողջ այս հրեական համայնքի որոշումով ադամանդի մշակությունը բերեցին Հայաստան։ 100 բանվորից 99-ը գողացավ ադամանդները։ Մերոնք ասում են, ես շուստրի եմ,
մեծը կտանեմ, փոքրը կդնեմ, մեծ մեծ կտորները է, այն արդյոթ մարդը քեզնից հարուստ սաղիտ նկարում էր, դու ոնց կարաս թաքուն մի բան անես։ Մենք այս բաները արել ենք, ազգովի ենք արել բոլորս միասին մեղա Աստծո։ Եվ այդ մարդիկ այդ ամբողջ մշակությունը թողեցին, գնացին և մենք մնացինք այդպես անապատների մեջ, Տերը թող մեզ ողորմությունը։ Հաջորդը, որ մեր քրիստոնյաների մոտ մենք շատ ենք տեսնում, դա 29-րդ տունն է։ Ասում է, երբեք ձեր բերանից ապականող խոսակցություն դուրս չգա, այլ ինչ շինության համար բարի ու պիտանի է, որպեսի լսողներին շնորհքը։ Երկու բան կա ստեղ, որ մենք չպետք մոռանանք, որ ամենից առաջ ամեն բառ, որ մեր բերանից դուրս է գալի, Աստված լսում է։ Աստված հաճույք չի անում մեր անշնորհք խոսքերից, մեր զայրացկոտ խոսքերից, ում վրա ենք զայրացել, չգիտեք։ Իրոք, մեր աշխարհում շատ անարդարություն կա, շատ դժվարություն կա, բայց մենք ջղայն-ջղայն խոսում ենք ում վրա, իրար վրա, ինչ ենք արել, ես ինչ կարամ անեմ։ Եկեք մի հատ այնպես խելամիտ ձևով մտածենք, ինչ խոսքեր ենք մենք խոսում, ապականյալ, ապականող, ուրիշներին քայքայով, ուրիշներին անպատվող խոսք, բնավ ասում եմ, երբեք թող ձեր բերանից դուրս չգա, Տերը այս կենցաղով մեզ ապրելու շնորհք պարգևի։ Եվ այս բոլորը, մեր քրիստոնեական գործնեությունը, սատանայի հետ գործակցությունը, մեղքին հակառակ չկանգնելը, աշխարհային սկզբունքներով առաջնորդվելը մեզ տանում է մի շատ վատ բանի, մի տրտմեցրեք Սուրբ Հոգու, Սուրբ Հոգի անձը, եւ այդ անձը ամեն անկեղծ քրիստոնյայի սրտում ապրում է, մեր վարքու վարքով մենք կարող ենք տրտմեցնել Սուրբ Հոգուն, առավել սրա վատ հետևանքը նա է, որ մենք կարող ենք տրտմեցնելուց հետո ներողություն չխնդրել, չաղաչել, չպաղատել, որպեսի մեր նեղքը ներվի և հանցանքը ջնջվի, մեր անօրենությունների սպառ մի կողմ դնել։ Դուք ասում է, փրկության օրը պիտի գա, այդ փրկության օրվա համար դուք կընկնվել եք Սուրբ Հոգիով։ Դրա համար մայր եկեղեցին, եթե ուշադրություն եք դարձրել, մկրտության խորհրդից հետո իսկույն դրոշմի խորհուրդն անում, Մերոնա կսում մեր վրա, ասում է, դու կընկնվեցիր Սուրբ Հոգիով, որպես քո ցուցաբերած հավատքի գործի նշան։ Մկրտվողին գալի, ասում է, դու Աստծո փրկվածդ ես։ Դրոշմի խորհուրդը ընդունողին ասում է, դու Աստծո օծյալն ես, դու Քրիստոսով օծված մեկն ես, և դրա որպես հետևանք երրորդ խորհուրդն է կատարում եկեղեցին, ի՞նչ անում, հիշում եք, հաղորդությունը տալու։ Հիսուսի մարմինը արյան մեջ թաթախված, եթե երեխան շատ փոքր է, քսում է նրա բերանին, հիշում եք, և դնում է մամայի կամ պապայի բերանը։ Ուրեմն, մենք կարող ենք երբեմն մեր գործողություններով, գործնեությամբ, մեր չար ընթացքով տրտմեցնել Աստծո հոգին, որով մենք կընկնվել ենք փրկության համար։ Թող ձեր միջից վերացվի ամեն դառնություն, բարկություն, զայրույթ, աղաղակ, հայհոյություն իրենց չար հետևանքներով հանդերձ։ Դառնությունը կարավ ռոպեական տարածվի, երբ որ մենք զգում ենք, որ մեզ խաբել են, նամանավանդ մեր սիրելի եղբայրները, քույրերը շատ հաճախ խաբում են, դառնությունը գալի մեջդ, այ մարդ ես է մեր հավատքը։ Օրինակ ես անհավատ ընկերներ ունեմ, մինչև հիմա իրար հանդիպում ենք, խոսում ենք, իսկան ժամանակ դպրոցական ընկերս է, 60 տարի մի հատ սուտ չի ասեց, ու հանգարդ ես սրան նրան սուտ եմ ասում, խաբում եմ, ինչ ամոթը։
Իս մեղքերը որ թվարկում առաքյալը ասում է դուք աստվածային շնորհի տնտեսության մեջ բովանդակվելով մնալով ու ապրելով դուք կարող եք այդ դառնությունը վերացնել երկրորդը բարկությունը զայրույթը աղաղակը հայհոյությունը եւ սրանք ասում է շատ կործանարար հետևանքներ ունեն մարդու մեջ դուք կարող եք պայքարելով այս ամեն բանը վերացնել մեր կյանքը առաքյալի պատվերով դառնում է մի կյանք որը պահանջում է ներքանկատություն աստծո հոգու ձայնը ու արձագանքը լսել աստվածային առաջնորդությունը չկորցնել մեղքից ոչ միայն զգուշանալ այլև չար հետևանքներ ունեցող Ես ամեն մեղքերից ազատագրվել, մաքրվել, սրբվել Հիսուսի կատարած գործի արդյունքով։ Միմյանց հանդեպ քաղցր եղեք, գթած, իրար ներելով, ինչպես որ Աստված Քրիստոսով մեզ ներեց։ Նայեք, ուրիշ եկեղեցիների նման չենք, մեր առաքելական եկեղեցու մեջ մենք միշտ հայրերն ասում ենք։ Ինչ ենք ասում։ Ասում ենք իմ մեղքերը ընեցների, ոնց որ ես ուրիշներին ներում եմ։ Մեկ էլ մեկին տենում ենք մեր մեջ մեղքա գործը, ու քիչ ամանում դանակն առնենք, փոխենք սիրտը։ Է բա որ Աստված էլ մեզը տենց անի։ Ներելու ես շնորը, Աստվածային մի շնորը, եւ Աստծո ներկայությամբ ներգործումն է մեր մեջ, որ Աստծոն վստահում ու հավատում ենք։ Տերը թող մեզ օրհնի։ Ուրեմն մենք այսօր քննեցինք պատերազմական վիճակից մեղքի դեմ, սատանայի դեմ, այս աշխարհի սկզբունքների դեմ դուրս գալու վիճակներ, օգտագործելով Պողոս առաքյալի առաջարկած 3 սկզբունքները։ Դուք այնպես քայլեք, այնպես ընթացեք առաջի տունն է 4-րդ գլխի։ Ձեր կոչման համապատասխան։ Ես Աստծո զավակ եմ։ Ճիշտ է, ես Գառնիկի ու Աստղիկի տղեն եմ, 3-րդ մասում ծնված։ Բայց մի օր եկավ իմ կյանքի մեջ 76 թվից, որ ես Աստծոս ծնվեցի եւ Աստծո զավակ դառա, որդեգրվեցի։ Ուրեմն ես այդ իմ որդեգրմանս, ես կոչման համապատասխան պիտի քայլեմ, ապրեմ եւ ընթանամ։ Տերը թող մեզ առաջնորդի։ Եվ ես քայլը եւ ընթացքը պիտի լինի ամենայն խոնարհությամբ։ Ինչի համար? Որտեղ Աստված խոնարհների շարունակում է շնորը շնորի վրա տալ։ Մեր ընթացքը, երբ որ խոնարհությամբ իր շնորհները առատանում են մեր վրա, ոչ թե կտրվում ու թափվում են։ Տերը թող մեզ ողորմի։ Հեսուսյան համբերատարությամբ սիրով իրար հանդուրժելով։ Հիմա ես չեմ ուզում այդպես բան անեմ, Աստված որ մեզ նայում է մեր ընտանիքի մեջ, այս ձևի ենք, սիրով իրար հանդուրժում ենք, համբերատար ենք իրար նկատմամբ, սա է քրիստոնեական կյանքը, խոնար ենք, այս դաստիարակության նյութը որ կարդում է, ասում է սովորեք ձեր երեխաներից ներողություն խնդրել, ներողություն խնդրեք, սխալ եք արել, ներողություն խնդրեք, Ամեն ինչ կարա երեխեն մոռանա, բայց ծնողների այդ ներողություն խնդրելը երեխաները երբեք չեն մոռանա։ Երրորդ մեծ սկզբունքը, որ այսօր քննարկեցինք, ես էլ ասեմ ու ավարտեմ, դա մտքով նորոգվելու, կատարելագործվելու, վերանորոգվելու շնորհն է։ Նորոգվեք ձեր մտքի հոգիով։ Աստված ոչ մի անասունի միտք չի տվել։ Այն օրը մի հատ գիտական հայտնագործություն կարդացի, զարմացա։ Նոր մի քիչ սկսել են հասկանալ, թե ոնց է մարդը մտածում։ Կարող եք ասել, լավ է, որ մի քիչ հասկանեք։ Մի քիչ։ Այսինքն միտքը կարևոր տեղ է։ Եվ մտքի վերանորոգումը կատարյալ դառնալը մեր բոլորի սպարտականությունն է։ Եվ ես մեր մտքի վերանորոգությունը
ի հայտակալի ինչ ձևի, շատ հասարակ ձևերով։ Սա հնարավոր է մենակ հին մարդը վրաներից սխանենք, նոր մարդը հագնենք, ուրիշ ձևի չկա, թողնենք այս աշխարհի սկզբունքները Քրիստոսի սկզբունքին հետևենք, թողնենք մեղքը սիրելու սկզբունքը և Աստծոն սիրելու սկզբունքով քայլենք։ Տեր Հիսուս Քրիստոս, դու ես մեծ ողորմությունը մեր բոլորին արա, ամեն։